Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Ռաֆայել Գևորգյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Գևորգյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գևորգյան, Պետական եկամուտների կոմիտեն վերջերս հայտարարեց, որ պարզեցում պիտի իրականացնի քաղաքացիների եկամուտների հայտարարագրման համակարգում։ Ինչ խնդրի եք բախվել, որ քաղաքացիների համար հիմա պարզեցնում եք համակարգը եւ դա չէր կարելի անել ի սկզբանե։ Շնորհակալություն հրավերի եւ հարցի համար։ Իրականում սա ոչ թե խնդրի մասին է, այլ մեր բարեփոխումների շարունակական ընթացքի։ Ցանկացած բարեփոխում, որը որ Պետական եկամուտների կոմիտեն կամ կառավարությունը առհասարակ նախաձեռնում է, դա ենթադրում է շարունակական ընթացք եւ պարբերական փոփոխություններ։ Իհարկե հաշվի առնելով, որ որոշակիորեն կանխատեսելիություն պետք է դաշտում պահել։ Այն փոփոխությունները, որ տեղի են ունեցել տվյալների հիման վրա։ Մենք հայտարարագրման բարեփոխումը սկսել ենք դեռ նախորդ տարվանից ներդրուման փուլը եւ առաջի տարվա արդյունքներով, ինչպես նաեւ այս տարվա առաջին 9 ամիսների արդյունքները վերլուծելով եկանք այն եզրահանգման, որ հայտարարագիր ներկայացնողների մեծամասնությունը ըստ էության մոտ 60%-ը որևէ նոր տեղեկատվություն չի հայտնում Պետական եկամուտների կոմիտեին եւ տրամաբանական չէր այդ բոլոր մարդկանց, ովքեր ըստ էության մտել են համակարգ, նույնականացել են, ստորագրություն են դրել մի փաստաթղթի տակ, որտեղ որևէ նոր բան չեն հայտնել, ստիպել ամեն տարի այդ նույն գործընթացը կատարել եւ միտք ծագեց, որ հավանաբար հնարավոր է համակարգը դարձնել ավելի հարմարավետ, առնվազն այն մարդկանց համար, ով որևէ նոր բան չունի Պետական եկամուտների կոմիտեին հայտնելու։ Այդ բոլոր մարդկանց համար ըստ էության իրենք կարող են օգտվել այն ժամանակահատվածից, որ ունեն մինչև վերջնաժամկետի մոտենալ, որպեսզի համոզվեն, արդյոք իրանք նոր եկամուտներ կամ այլ տեղեկատվություն ունեն Պետական եկամուտների կոմիտեին հայտնելու թե ոչ, ու եթե համոզված են, որ այլ բան չունեն, քան այն, ինչ Պետական եկամուտների կոմիտեն արդեն իսկ տիրապետում է, ըստ էության իրենց համար վերջնաժամկետին հաջորդող օրվա ընթացքում հայտարարագիր ինքնաշխատ կերպով կգեներացվի համակարգի կողմից եւ կհամարվի ընդունված։ Բայց չէ՞ որ այդ քաղաքացիների թիվը 800,000-ից ավելի է, որ ՊԿ տիրապետում է նրանց ֆինանսական հոսքերին գոնե թե աշխատավարձերի մասով։ Այո, եւ այն հոսքերի մասով։ Բայց փաստացի մենք չունենք այդքան քաղաքացի, ով իր եկամուտների հայտարարագիրը ներկայացրել է։ Տեսեք, եկամուտների հայտարարագրի ռեֆորմը այն բանի մասին չէ, որ այն տեղեկատվությունը, որը մենք ունենք, եւս մեկ անգամ ստանանք։ Այդ տեղեկատվությունը մենք արդեն իսկ ունենք եւ ցանկացած քաղաքացի, ով որ մուտք է գործել համակարգ, վստահ եմ տեսել է, որ այդ ամբողջ տեղեկատվությունը ինքնաշխատ այսպես թե այնպես լրացվում է։ Բայց դա արդեն պարզեցումներից հետո տեղի ունեցած գործընթացի մասն է։ Դա միշտ այդպես եղել, ոչ։ Անցած տարի էլ այդպես եղել, այս տարի էլ այդպես եղել։ Այսինքն ցանկացած քաղաքացի, որ անցած տարի կամ այս տարի ցանկացած պահի համակարգ է մուտք գործել, բացել է իր հայտարարագիրը, իր գործատուի կողմից օրինակ վճարված եկամուտը եւ համապատասխան հարկերը արտացոլված է եղել ինքնաշխատ կերպով։ Այսինքն այն տեղեկատվությունը, որ Պետական եկամուտների կոմիտեն այսպես թե այնպես տիրապետում է, միշտ էլ ինքնաշխատ կերպով նախալրացվել է։ Հիմա պարզեցման արդյունքում ինչ է լինում։ Քաղաքացիները այսինքն էլ կարիք չեն ունենում մտնելու, վերահաստատելու, թե ինչի մասին է խոսքը։ Այո, ըստ էության, եթե քաղաքացի մտածում է, օրինակ ինքը ստացել է միայն աշխատավարձ տարվա ընթացքում, չունի որևէ նվիրատվություն, որևէ գույքի օտարում, որևէ այլ հարկվող կամ չհարկվող եկամուտ, օրինակ բնակարաններ չունի վարձով տված այլ ֆիզիկական անձանց եւ այլն, նման գործարքներ չունի եւ օրինակ ունի միայն աշխատավարձ, որը բնականաբար Պետական եկամուտների կոմիտեն արդեն տիրապետում է, ապա ըստ էության այո կարող է մուտք չգործել համակարգ եւ ինքնաշխատ կերպով համակարգը հայտարարագիրը կգեներացնի վերջնաժամկետին հաջորդող օրը եւ Պետական եկամուտների կոմիտեն կհամարի հանձնած։ Սա նաեւ ինչ առումով է կարեւոր այս փոփոխությունը, մենք նախորդ հարցազրույցների ժամանակ եւս երբ որ խոսում ենք, ես ինքս բազմիցս նշել եմ, որ սա հավելյալ մարդկանց պատժելու, տուգանելու կամ ինչ որ ձևով նոր հարկեր գոյացնելու գործիք չէ։ Սա կամավոր կարգապահության գործիք է եւ կամավորության սկզբունքով այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են կամ ունեն այլ եկամուտ կամ այլ տեղեկատվություն Պետական եկամուտների կոմիտեին հայտնելու, կարող են ավելի հեշտացված եղանակով
կատարել իրենց պարտավորությունները։ Ներողություն, պարոն Գևորգյան, եթե մարդիկ կամովի ցանկանային իրենց այլ եկամուտները ցույց տալ Պեկին, իրենք արդեն դա ցույց տված կլինեն։ Եթե ցույց չեն տվել, իհարկե վատ է, որ ցույց չեն տվել, հաշվի առնելով, որ իրենք իրենց հարկային պարտավորություններից են խուսափում։ Բայց եւ այնպես կամավորության սկզբունքով, եթե մարդիկ մինչ այս չեն արել, եւ նաեւ Պեկի նպատակներից է, չէ, որ բոլոր ֆինանսական հոսքերը քաղաքացիների տեսանելի ու վերահսկելի դարձնի իր համար։ Ոնց է Պեկը կարողանալու վերահսկել կամ ոնց է անելու, որ խթանի մարդիկ, ովքեր մինչ այսօր չեն ներկայացրել իրենց այլ եկամուտները, դրանք հայտարարագրեն, ներկայացնեն։ Նորից եմ ասում, վարչարարության մասը, այսինքն թե ինչպես ենք մենք վերահսկում տարբեր էլեմենտներ, տարբեր եկամուտների, դրանք բազմաթիվ այլ գործիքներով են կառավարվել միշտ եւ այսօր էլ կառավարվում։ Հայտարարագրման համակարգը չէ, որ մարդկանց պետք է ստիպեր, օրինակ, ինչ որ լրացուցիչ եկամուտներ հայտնել։ Հայտարարագրման համակարգը ընդհանուր առմամբ ավելի հեշտ ու հարմարավետ ինտերֆեյս է տալիս մարդկանց, այսինքն հաղորդակցվելու հնարավորություն է տալի, այդ թվում նաև մոբայլ հավելվածի միջոցով իրենց պարտավորությունները կատարելու ու մեր այս քայլը իրականում բազմաթիվ քաղաքացիներ գնահատել են, քանի որ արդեն ունենք արդյունքները, օրինակ 24 թվականի հայտարարագրման եւ քանի որ 3 ըստ էության վերջին պաշտոնական օրն էր վերջնաժամկետը լրանալու, արանքում շաբաթ-կիրակի էր եւ ունենք բավականին մեծ թվով լրացուցիչ հայտարարված եկամուտներ։ Քանիսը։ Եկամուտների մասով դա գերազանցում է 100 միլիարդ դրամը, որ լրացուցիչ եկամուտներ են հայտարարել մարդիկ։ Այսինքն խոսքը գնում է մինչև ինքնաշխատ գեներացումը ըստ էության 175,000 քաղաքացի մուտք է գործել համակարգ եւ ինքնուրույն լրացրել է հայտարարագիր, իրենց մեջ բավականաչափ տասնյակ հազարավոր մարդիկ հայտնել են այնպիսի տեղեկատվություն, որը պետական եկամուտների կոմիտեն մինչև այդ չուներ եւ որ առաջադրվել են լրացուցիչ հարկային պարտավորություններ եւ այդ պարտավորությունները նույնպես վճարվել են։ Այսինքն դրանք դա խոսում ենք 10 միլիարդից ավել հարկային եկամուտների մասին, որ գեներացվել է այս գործիքի միջոցով։ Հիմա երբ որ խոսում ենք կամավոր կարգապահության մասին ու գործընթացները ավելի հարմարավետ դարձնելու, հենց սա նկատի ունենք։ Բայց եթե դուք նաև վարչական պատասխանատվությունն եք հանում քաղաքացիների վրայից, այդ կամավոր պարտավորվածությունը գուցե քաղաքացիները չկատարեն, որովհետև եթե նախկինում իրենք կարող էին վարչական տուգանքի ենթարկվել, հիմա դա չկա, հետեւաբար նաև կարող են չանել դա։ Տեսեք, հարկվող եկամուտների հետ կապված վարչարական բոլոր գործիքները պահպանվել են եւ ոչ մի բան այդտեղ չի փոխվել։ Եթե մարդը ունի հարկվող եկամուտ եւ դա չի ներկայացրել պետական եկամուտների կոմիտեին, դե գործում է որոշակի տուժերի մեխանիզմ, որը մինչեւ այսօր է գործել, հիմա էլ է գործում։ Եթե ինքն էլ մենք չբացահայտենք, ինքը մտնի վերջնաժամկետից ավելի ուշ հայտարարագրի, եւս գործելու են տուժեր։ Այսինքն մենք մեր քաղաքացիներին հորդորում ենք մինչեւ վերջնաժամկետը իրենց պարտավորությունները կատարել։ Իսկ վերջնաժամկետից հետո թե մենք ոնց ենք բացահայտել, մենք ունենք բազմաթիվ գործիքներ դա անելու։ Մենք ունենք երրորդ անձանց ստացված տեղեկատվության մեծ շտեմարաններ, այդ թվում նաեւ այլ ոչ պետական մարմիններից։ Մենք ունենք բազմաթիվ օպերատիվ հետախուզական տվյալներ, գործողություններ, որ կատարում ենք տարիների ընթացքում եւ տարբեր գործողությունների միջոցով տվյալ ենք ստանում։ Օրինակ, մենք ստանում ենք նաեւ բանկից ամփոփ ֆինանսական հաշիվների մասին տեղեկատվություն։ Դա տարեսկզբի մնացորդն է, տարեվերջի մնացորդն է, մուտքերը եւ ելքերը ամեն մեկը մեկ թվով։ Ըստ էության այդ տեղեկատվության համադրությունը թույլ է տալիս մեզ այնպիսի վերլուծություններ կատարել, որի արդյունքում հնարավոր է լինում տարբեր ոչ պարտաճանաչ քաղաքացիների բացահայտել եւ ենթարկել համապատասխան պատասխանատվության, բայց նորից եմ կրկնում, մեր դիտարկումը այն է, որ եթե մարդկանց տալիս ես ավելի հարմարավետ գործիք, մարդիկ ինքնակամ, նրանց որոշ մաս ինքնակամ գալիս են դաշտ ու դա ապացուցվում է թվերով։ Նախորդ տարվա նկատմամբ 30%։ Ի սկզբանե ինչի դրա մասին չէիք մտածում եւ որոշեցիք այս պարզեցման գործիքը արդեն հնդածս կիրառել։ Դա սկզբում էլ ասեցի, ի սկզբանե մենք չունեինք այն տվյալները, որ ունենք այսօր։ Ըստ վերլուծության որոշեցիք։ Այսինքն 22 թվականի տվյալներով, 23 թվականի տվյալներով, 24 թվականի հայտարարման տվյալներով ըստ էության մենք ունենք պատկեր, որ 60%-ը օրինակ լրացուցիչ բան չունի հայտնելու։ Դա էական փաստարկ է պարզեցումները անելու։ Մինչև այդ այնպես չի, որ դրա մասին չենք մտածել, բայց քաղաքականությունները տվյալահեմ պետք է լինեն եւ այդ տվյալները հավաքագրելը որոշակի ժամանակ է տանում։ Ու արդյունքում իրականում հենց այդ պարզեցումներին է գնացինք, բայց իմ ասածը այն էր, որ ըստ էության գործող համակարգը
ֆիզիկական անձանց կողմից հայտարարող եւ վճարվող եկամուտները, պետական եկամուտների հավաքագրվող եկամուտները մեծացել են մոտ 30%-ով նախորդ տարվա համեմատ։ Այսինքն այն դեպքում, երբ պարտադիր, այսպես ասած, 800,000 եւ ավելի քաղաքացիները չեն հայտարարագրել։ Ոչ թե պարտադիր հայտարարող քաղաքացիները չեն, նրանք ովքեր ենթակա են հայտարարագրել։ Մեր ենթադրությունը հետեւյալն է. այն մարդիկ, ովքեր հայտնելու բան ունեին, մուտք են գործել հայտնել են, ովքեր որ չեն մուտք գործել, ընթացքում մենք ենթադրում ենք, որ հայտնելու բան չունեն։ Իսկ մոտ 700,000 կամ մի փոքր ավելի քիչ քաղաքացիներ հայտնելու բան չունեն Պեկին այլևս։ Դե ըստ էության այդպես է, այսինքն իրենք այդպես են համարել։ Հիմա մեր վերլուծությունները դրանից հետո ինչ կցույց տա այդ մարդկանցից ով իրականում հայտնելու բան չի ունեցել, ով որոշակի առումով ինչ-որ տվյալներ թաքցել եւ այլն, դա այլ քննարկման ու աշխատանքի տիրույթում է։ Բայց ինչը վերաբերում հայտարարագրմանը, պարոն Գևորգյան, որ ասում են, դե եթե այդքան մարդ պիտի հայտարարագիր ներկայացներ, 800,000-ից ավելի։ Ներկայացրել է մոտ 100,000-ը կամ մի քիչ ավելի։ Անց մնացածը բոյկոտել են համակարգը եւ օրինակ ասում են, որ սա չաշխատող տարբերակ է, մի օր այս ռեֆորմը չի աշխատելու եւ պետք է կասեցնել։ Նույնիսկ քաղաքական գնահատականներ էին հնչում, որ սա էլ ընտրություններին ընդառաջ է իրականացվում, բարձրացման մասին է խոսքը քաղաքացիներին սիրաշահելու համար, քաղաքական թիմի կողմից։ Ոնց կմեկնաբանեք սա։ Պետական եկամուտների կոմիտեն ղեկավար կազմը քաղաքական պաշտոնյաներ չեն, մենք աշխատում ենք խիստ մասնագիտական դաշտում։ Փոփոխությունները իրական չեն նախաձեռնվել պետական եկամուտների կոմիտեի կողմից, ոչ էլ կառավարության կողմից, նախաձեռնվել են ազգային ժողովի կողմից։ Եվ բնականաբար ցանկացած փոփոխություն ունի իր մեջ որոշակի քաղաքական կոմպոնենտ։ Ինչ վերաբերվում է նրան, որ նախ դուք ասեք 100,000-ին մոտ, այդ թիվը մոտ է 200,000-ին, ոչ թե 100-ին, այսինքն երեկվա դրությամբ թիվը եղել է 175,000 մարդ։ 175,000 քաղաքացի, երբ որ համակարգ է մուտք գործում, որոշակի գործողություն է անում, չեն կարող ասել, որ բոյկոտ է կամ ինչ որ ձախողում է։ Մեր կարծիքով սա շատ հաջող իրականում մեկնարկ է, որովհետև էական քանակի քաղաքացիներ մուտք են գործել համակարգ, էական քանակի քաղաքացիներ հայտարարել են եկամուտներ ու էական ավելի հարկային եկամուտներ են հավաքագրվել։ Այսինքն բոլոր ուղղություններով այն ինչ որ մենք նախապես հռչակել ենք որպես ռեֆորմի նպատակ, ըստ էության մենք այդ նպատակներին քայլ առ քայլ հասնում ենք։ Ոչ մեկ չի ասել, որ ռեֆորմը 1, 2, 3 տարում պարտադիր պետք է ամբողջությամբ 100%-ով կայացած լինի։ Ռեֆորմը պիտի ճանապարհ անցնի, առավել եւս հայտարարագրման ռեֆորմը միջազգային փորձ է, թե ուսումնասիրենք, տասնյակ տարիներ տևած ռեֆորմ է շատ երկրներում, առաջադեմ երկրներում ընդորում։ Այնպես որ մենք այն կարծիքին չենք, որ սա ինչ որ ձև խնդիր է որպես ռեֆորմ, այլ ընդհակառակը կարծում ենք, որ այս մեկնարկը, որ ունենք, բավականին հաջող է եւ հենց այս ուղղությամբ էլ պետք է շարունակվի ռեֆորմը, ընդ որում շարունակություն ենթադրում է շարունակաբար պարզեցնել գործընթացները քաղաքացիների համար, ավելի հեշտացնել թե մուտք գործելու համակարգերը, այս տարի տարբեր խնդիրներ կար, օրինակ ID քարտերի ստացման հետ եւ այլն, այսինքն այդ խնդիրները այդպես հետ է կլուծվում, որովհետև դրանք մեկ անգամյա խնդիրներ են, այսինքն մարդ նույնականացման քարտ ստանում է մեկ անգամ կամ 10 տարվա ընթացքում կարող է մեկ անգամ, երբ որ թարմացնելու ժամանակ։ Որպես խրախուսման տարբերակ, որ անձինք կամովի իրենց եկամուտները հայտարարագրեն, սոցիալական կրեդիտների հնարավորություն կա, որ անձը եթե հայտարարագիր ներկայացնում է, կարող է նաև այդ կրեդիտներից օգտվել։ Բայց եթե, պարոն Գևորգյան, մարդիկ ովքեր կարիք չունեն մտնելու համակարգ, որովհետև ձեր ասած եղանակով ինքնաշխատ տարբերակով դրացված է, եկամուտը միայն աշխատավարձից է եւ դուք դա տեսնում եք։ Այդ դեպքում մարդը չի ստանում, չէ՞, սոցիալական կրեդիտ։ Սոցիալական կրեդիտներ միշտ բոլորն է կարող են ստանալ, բայց նորից պետք է մուտք գործեն համակարգ։ Ինչու հավելյալ քայլ անել, եթե այսպես թե այնպես դուք արդեն մեկ անձի օրինակով պատկերացնենք, կա աշխատող անձ, ստանում է աշխատավարձ, որից եկամուտները, պետական եկամուտների կոմիտեն տեսնում է հարկումները տեղի են ունենում, եւ արդեն ինքնաշխատ տարբերակով անձի բոլոր տվյալները դրացված են։ Ինքը մուտք չի գործում, հաստատված է։ Այդ դեպքում ինչ պարտադիր է, որ ինքը մուտք գործի հավելյալ, որպեսզի սոցիալական կրեդիտներից օգտվի։ Առնվազն սոցիալական կրեդիտից օգտվելու համար պետք է մուտք գործել, տեսնել, որ այդ ծախսերը այո տեղին են, հաստատել այդ ծախսերը, դիմում ներկայացնել վերադարձի համար։ Այդ սոցիալական կրեդիտների մասով, բայց բացի սոցիալական կրեդիտը մենք ակնկալում ենք, եթե մենք տալիս ենք որոշակի սոցիալական աջակցություն ըստ էության մեր քաղաքացուն,
բացարձակ տրամաբանական է, որ պետությունը ակնկալի քաղաքացուց օրինակ մուտք գործել համակարգ եւ վերահաստատել, առնվազն վերահաստատել այն ինչ որ պետությունը իր կարծիքով տեսնում է։ Այսինքն սա չեմ կարծում որ ինչ որ ձև արդարացված չէ, ընդհակառակը ես կարծում եմ որ ցանկացած աջակցություն, որ պետությունը տրամադրում է այս կամ այն ծրագրի շրջանակներում, ենթադրում է քաղաքացու կողմից որոշակի այո գործողություններ, մենք նորից եմ կրկնում, որքան որ հնարավոր է այդ գործողությունները օպտիմալացնում ենք, որքան հնարավոր է այդ գործողությունները դարձնում ենք ավելի պարզ, բայց այնուամենայնիվ կա որոշակի պարտավորություններ, որ ես որպես քաղաքացի նույնպես կարտահայտում եմ, օրինակ հիպոթեկի եկամտարկի վերադարձը յետ ստանալուց։ Շեմը սահմանված է 300,000 դրամ, դրանից պակասի դեպքում կարիք չկա հայտարարագույն ներկայացնելու, դրանից ավելի դեպքում պիտի ներկայացվի։ ՊԵԿ-ը վերահսկելու է, որ քաղաքացիները ճիշտ հայտարարագրեն 300,000 դրամից ավելի շեմ ունեցող իրենց եկամուտները։ Տեսեք, այստեղ եւս որոշակի շփոթմունք կա։ 300,000-ը վերաբերում է բացառապես չհարկող եկամուտներին։ Այսինքն խոսքը չի գնում այն եկամուտների մասին, որոնք ենթադրում են հարկ։ Օրինակ, եթե դուք ստացել եք վարձակալության վճար, օրինակ բնակարան եք վարձակալությամբ հանձնել, անկախ նրանից այդ գումարը գերազանցում է 300,000-ը, չի գերազանցում 300,000-ը, դա հարկող եկամուտներ է, պետք է հայտարարագրվեն եւ համապատասխան հարկը վճարվի։ 300,000 դրամի շեմը վերաբերելի է օրինակ նվիրատվություններին, որոնք չհարկող եկամուտներ են, իսկ ընկերոջը կամ հարազատը հարազատին որոշակի գումար է փոխանցել նվիրատվության տրամաբանությամբ եւ այստեղ այո որոշակի շեմ ենք դրել, որպեսզի գործարքները պարզեցնենք, այսինքն քաղաքացիները ստիպված չլինեին օրինակ տարվա ընթացքում ամեն կոպեկի նվիրատվությունը ինչ որ միտեղ գրի առնել, որ հետագայում որտեվ դա ոչ միայն բանկային փոխանցումներ, դրանք նաև կանխիկ գործարքներ կարող է լինել որոշ դեպքերում բնամթերային գործարքներ, այսինքն որպեսզի այս բարդություններից խուսափենք, սահմանվեց որոշակի շեմ, բայց արված փոփոխություններով այս ամենը եւս բարձրացրել է։ Մենք հիմնականում խոսեցինք ինքնաշխատ լրացման եւ հանձնման մասին, բայց օրինակ ընտանիքի անդամների միջև այդպիսի փոխանցումները, նվիրատվությունները եւ այլն, օրինակ ընդհանրապես դարձել են հայտարարագրման ոչ ենթակա ըստ օրենսդրական փոփոխությունների։ Առաջիկայում ո՞նց եք տարբերելու ընտանիքի անդամներն են միմյանց փոխանցում կատարել, թե ոչ։ Դա մենք չենք տարբերում, դա քաղաքացիներն են տարբերում, այսինքն դա հայտարարագիր լրացնելը քաղաքացու պարտականությունն է։ Ինքը պիտի տարբերակի սա ընտանիքի անդամի փոխանցում է թե ոչ, իսկ կարծում քաղաքացիները իրենց ընտանիքի անդամների փոխանցումները կարող են տարբերակել, առավել եւս որ այդ շրջանակը շատ հստակ է սահմանված, թե ով է համարվում ընտանիքի անդամ։ Ինչ վերաբերում, բայց սա նորից եմ կրկնում, սա նվիրատվության տրամաբանությամբ տրամադրվող փոխանցումների մասին է, սա չի ենթադրում հարկող գործարքներ։ Բազմաթիվ հարթակներում հնչում են կեղծ օրինակ պնդումներ, իբրև թե օտարերկրյա բարեկամներից փոխանցումներ օրինակ սկսել են հարկվել եւ այլն։ Իհարկե մենք բազմիցս նշել ենք, որ նման բան չկա, բայց եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատել, որ օրինակ երբ որ տղան աշխատում է օտարերկրյա ինչ-որ պետությունում եւ մորը ուղարկում է որոշակի գումար որպես օգնություն, դա որևէ տրամաբանությամբ հարկող եկամուտ չէ, դա ընդհանրապես նվիրատվություն է կատարվող ընտանիքի անդամի կողմից եւ այս փոփոխություններից հետո ըստ էության դա նույնիսկ հայտարարագրման ենթակա էլ չէ, ոչ միայն հարկման ենթակա, հարկման ենթակա է աշխատանքի մեկնողները եթե գումար են փոխանցում որևէ տարբերակում դա տեսեք, երբ որ ասում ենք արտագնա աշխատանք, դա շատ տարբեր բաներ կարող է նշանակել։ Կախված նրանից թե այդ մարդը օրինակ իր տարվա հիմնական մասը որտեղ է անցկացրել, այդ արտագնա աշխատանք մեկնողը օրինակ Ռուսաստանում է, Ռուսաստանի հարկային ռեզիդենտ է, թե ամեն դեպքում հարկային ռեզիդենտ է։ Ռեզիդենտությունը որոշվում է, թե որ երկրում ես 183 օրից ավել ապրել։ Ըստ դրա արդեն հարկային հարաբերություններ են պարզվում, բայց դա մի պայմանն է, իհարկե երկրորդ պայմանը շահերի կենտրոնն է։ 180 օրից ավելի այլ երկրում աշխատում են եւ մեր երկրում կարող են շատ քիչ ժամանակահատված անցկացնել, այդ դեպքում ինչ է լինում։ Տվյալ եթե իրենց շահերի կենտրոնը եւս Հայաստանը չէ, այսինքն տեղ վեճ չունենք, ինքը
տարվա մեծ մասը ապրել է օրինակ Ռուսաստանում եւ շահերի կենտրոնը եւս գտնում է Ռուսաստանում։ Ինչ է շահերի կենտրոն, ընտանիքը։ Տարբեր իրավիճակներում կարող է տարբեր բան նշանակել, բնակության վայր կարող լինի, աշխատավայր կարող է լինի, տարբեր, այսինքն դա արդեն հարկային մեկնաբանության տեղ է տալիս, բայց առաջնային որպես ոնց որ կողմնորոշիչ գործիք ռեզիդենտության միշտ օգտագործվում է քանի օր ես բնակվել տվյալ երկրում։ Եվ տվյալ պարագայում ձեր մեծ հավանականությամբ այդ անձը կլինի Ռուսաստանի ռեզիդենտ, ինչը նշանակում է հարկային առումով ինքը իր պարտականությունը պետք է կատարի ոչ թե Հայաստանում, այլ Ռուսաստանում։ Ու մեծ հավանականությամբ Ռուսաստանում իր հարկերը վճարում է եւ Հայաստանում հարկային պարտավորություն չունի։ Այլ բան է, եթե մենք այդ քաղաքացուն, օրինակ, ինչ-ինչ պայմաններից ելնելով գտնենք, որ չէ, ամեն դեպքում նա Հայաստանի ռեզիդենտ է եւ Ռուսաստանի ռեզիդենտ չէ։ Կամ ելնում են դեպքեր, որ երկու երկրներ սկսում են վիճել, թե որ երկրի ռեզիդենտ է տվյալ հարկ վճարողը։ Դա իհարկե ավելի բարդ դեպքեր են, որոնք ըստ էության չեն վերաբերվում մեր քաղաքացիների երևի 99%-ին, դա ընդհանրեն 1% իրական բարդ դեպքերն են։ Քաղաքացիների մեծամասնությունով տարվա մեծ մասը ապրել է արտերկրում, աշխատել է այնտեղ, ունի, չգիտեմ, բնակարան եւ այլն։ Բնականաբար հարկվել է տվյալ երկրում եւ Հայաստանում հարկային խնդիր չունի։ Այլ բան, եթե նա տարվա մեծ մասը ապրելով Հայաստանում, օրինակ ինչ որ ամիսներ աշխատել է արտերկրում։ Այդ դեպքում նորից պետք է հասկանանք, թե որ երկրում է, օրինակ Ռուսաստանի պարագայում նրանք ոչ ռեզիդենտ աշխատողներին եւս հարկում են։ Ու հարկում են ավելի բարձր, քան Հայաստանը, 30%-ից ավելի, եթե չեմ սխալվում։ Հայաստանի պարագայում դա հարկը ավելի ցածր է եւ նույնիսկ եթե մեր օրինակ ռեզիդենտն է եւ տարվա ինչ-որ ամիսներ աշխատել է Ռուսաստանում, Ռուսաստան ռեզիդենտ չէ, այնուամենայնիվ Ռուսաստանում հարկ պետք է վճարի, ու եթե այնտեղ վճարած հարկերը ավելի շատ են, քան օրինակ Հայաստանում պետք է վճարվեն, то Հայաստանում այդ դեպքում ըստ էության վճարելու բան չունի։ Այսինքն այդ նյուանսները իրանք բավական տարբեր նրբություններ ունեն։ Նորից եմ կրկնում, քաղաքացիների մեծամասնության համար, ովքեր օրինակ տարվա մեծ մասը ապրում են արտերկրում, իրենց օգնություն են ուղարկում իրենց ընտանիքները, իրենց այս ամենը չի վերաբերվում, իրենք Հայաստանում ոչ հայտարարագիր ներկայացնող են, ոչ հարկման որևէ պարտավորություն են եւ այդ առումով իրենց համար խնդիր չի կարող լինել։ Ամփոփում ենք զրույցը, պարոն Գևորգյան, ասացեք խնդրեմ, վերջնաժամկետ որպես այդպեսին սահմանվելու է այս անգամ, արդեն 2 վերջնաժամկետ մենք ունեցել ենք, չէ՞, հայտարարագրման համակարգի հետ կապված։ Վերջին նոյեմբերի 1-ն է եղել։ Այո, նույնն է, եւ վերջնաժամկետ չի փոխվել այս փոփոխություններով։ Այսինքն վերջնաժամկետը մնացել է նույնը, ուղղակի շաբաթ կիրակի էր։ Այսինքն ինչ այս բոլոր քաղաքացիները պիտի հայտարարագրած լինեին, չէ՞, իրենց եկամուտը։ Եթե չեն հայտարարագրել, ինչ է լինում։ Վարչական պատասխանատվությունը դուրս է եկել, ինչ է լինում։ Եթե քաղաքացին նորից եմ կրկնում, չունի որևէ հարկվող եկամուտ, որը պետք է ներկայացնել պետական եկամուտների կոմիտեին, պատասխանատվության ուժերի, տուգանքների եւ այլնի առումով մեր օրենսդրությունը որևէ նոր բան չի նախատեսում։ Եթե քաղաքացին որևէ բան չուներ հայտարարագրելու, այսինքն բացի նրանից ինչ որ պետությունը գիտեր, մենք իր փոխարեն հայտարարագիր հանձնենք եւ վարչական պատասխանատվության հարց առհասարակ չի կարող գոյություն ունենալ այս պարագայում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Ռաֆայել Գևորգյանն էր։ Կհանդիպենք։